Հայաստանի արևելյան սահմանագոտում օրեր առաջ գերեվարված զինծառայողները Վանաձորի Դուց անունով հայտնի զորամասից են։ Հարազատները պատմում են, որ դեռ նոյեմբերի 7-ին Սիսիանի դիրքեր մեկնած զինծառայողների հետ վերջին անգամ կապ են հաստատել ամսի 15-ին ու տեղեկացել, նրանք շրջափակման մեջ են։ Գերի ընկած Վանաձորցի պայմանագրայիններից մեկի կինը, որի անունը չեն հրապարակում անվտանգության նկատառումներով, ազատությանն ասաց, իրենց հաշվարկներով մի ամբողջ օր ամուսինն իր մարտական ընկերների հետ շրջափակման մեջ է եղել։ 15-ի օրը ես իր հետ խոսացի, ժամը 1-ի կողմերն էր։ Ասի, լսել եմ, դիրքը են վերցրել, ինձ ասավ, անեց մեր պոստերնա։ Հետո իր իկունը զանգեց WhatsApp-ով, հետս խոսաց, ասավ երեխեքին դեր տենա։ Էլ չզանգեց, ոչ մի տեղեկություն չունեի։ Իմացա, որ պատերազմա։ Այսինքն մի ամբողջ օր իրենք շրջափակման մեջ են եղել։ Ամսի 14-ի օրվանից։ Ինչ որ հացել ոնց որ չեն կարողացել տանել, ինչքան որ լսել եմ էլի։ Նոյեմբերի 17-ին արդեն ադրբեջանցիների տարածած տեսանյութերում են տեսել ամուսնուն։ Մի վիդեոյի մեջ է տես, աչքերը կապած, գլխին են խփում, հետո խոսում է, ասում են, ասա Ղարաբաղ Ադրբեջան, խոսում է, այդ ասում է, ձենը լսում են, պարզ ինքն է։ Մի տեղ էլ ծեծում են, ինչ են անում, էլի ձենը լսում են, բայց դեմքը չկա, չի երևում, ցույց չի տալիս, բայց իրա ձենն է, գոռում է, գոռում։ Մեկ ուրիշ Վանաձորցի ընտանիքում կինն ասում է, ամուսինը Վանաձորի Դուց կոչվող զորամասում ընդամենը 10 օրվա պայմանագրային զինծառայող էր։ Արցունքների միջից պատմում է ու կասկածներ հայտնում, թե երևի անգամ կրակել չգիտեր։ Դուցում պահպանության գծով նրա նախկին հաստիքը կրճատվել է, որոշել է անցնել պայմանագրային ծառայության։ Երկու անգամ զինվորական պատրաստվածության դասընթացների պետք է մասնակցել մինչև զինծառայության անցնելը, բայց համապատասխան համազգեստ դեռ չուներ, չգնաց, ասում է։ Առաջին անգամ դիրքեր էր բարձրացել, ոչ մի բանից տեղյակ չէր։ Մարտական գործողություններին տեղյակ չէր, ինքը որևէ անգամ չէր առնչվել։ Չէ, բոլորովին։ Մենք գիտենք, որ իրենք 8 ժամ շատ թեժ մարտեր են վարել, մեզ ասել են, որ իրենք մինչև վերջ կռվել են հերոսաբար, արդեն այլ ընտրանք չի եղել, շրջափակման մեջ են իրենց գցել ու փառք Աստծո, որ գոնե չեն զոհվել, որովհետև մեծ մասը զոհվել են։ Վանաձորցի կանանց տեղեկություններով դիրքապահների հրամանատարը ևս գերի է ընկել։ Նա էլ Վանաձորից է։ Երեք արդեն Վանաձորցի ընտանիքները դիմել են գերիների հարցերով զբաղվող կառույցներին՝ զինված ուժերի գլխավոր շտաբ, կարմիր խաչ, մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ։ Այսպես չեմ գործնում։ Սպասում եմ նա։ Սպասում եմ, որ կգա։ Մենակ ուզում եմ տուն գա, ոչ պատ չեմ ուզում։ Գերի ընկած այս երկու Վանաձորցիներն էլ անչափահաս երեխաների հայրեր են։ Ընտանիքներում ասում են, կիսում էին 44-օրյա պատերազմին գերի ընկածների հարազատների ցավը կարեկից դառնում նրանց, երբեք չմտածելով, որ այս ահռելի ծանրությունը մի օր իրենց էլ բաժին կհասնի։ Որ լսում էինք ուրիշի գերիների մասին, ամբողջ օրը լացում էինք, աղոթում էինք իրանց համար, այդ պատկերացնում էի ես ընտանիքների վիշտը, ցավը, հիմա արդեն նույն ապրումները մենք ունենք։ Պաշտոնական տվյալներով Սյունիքի մարզի սահմաններին տեղի ունեցած մարտական գործողությունների ընթացքում գերի է ընկել հայկական կողմի 13 զինծառայող։ Այսօր Պաշտպանության նախարարությունն էր հաղորդագրություն տարածել, ըստ որի ռուսական կողմի միջնորդությամբ և մասնակցությամբ շարունակվում են ինտենսիվ աշխատանքները մարտերի ընթացքում գերեվարվածների վերադարձի և անհետ կորածների հայտնաբերման ուղղությամբ։